Շնորհակալություն, պարոն փոխոսնակ, ես նախքան ելույթիս անցնելը կցանկանայի անդրադառնալ քիչ առաջ այս ամբիոնից ելույթ ունեցող իմ գործընկերուհի Տիկին Փոստանջանի ելույթին։ Լսելով ինձ թվաց, թե ես գտնվում եմ ադրբեջանական մեջլիսում, ափսոսում եմ, որ հայերեն էր խոսում, բայց նման դավաճանական ելույթներ լսում ենք միայն մեջլիսներում, թուրքական կամ ադրբեջանական։ Սա ուղղակի անհայրենիք անձի ելույթ էր, նույնիսկ ավելի կոշտ կփորձեի բնորոշել, նույնիսկ դավաճանական։ Ինձ թվում է, այս կնոջ մոտ մի հատ տրամադրություն է ձևավորվել, որ մենք ամեն օր հավաքվում ենք այս դահլիճում, որպեսզի լսենք իր ուղղուն։ Իսկ հիմա նյութից բուն։ Իրոք բավականին քննարկումները բավականին բուրն էին, բավականին կառուցողական, շատ լավ առաջարկություններ հնչեցին և կարծում եմ, որ այդ առաջարկությունների մեծ մասը արդեն իսկ տեղ են գտել նախապես քննարկումների ընթացքում 4+4+4 ձևաչափով, կառավարության ներկայացուցիչը դրանց մեծ մասի մասին արդեն հանձնաժողովում քննարկումների ընթացքում ասել էր, որ ընդունելի են, ընդունվել են, և դրանով բարձացում են նաև ընտրական գործընթացի մասին նաև վերահսկողության մակարդակը, և կարծում եմ, որ վերահսկողության մակարդակի բարձացմամբ նաև բավականին լուրջ առաջընթաց է ապահովում նաև հանրային վստահության բարձրացման առումով։ Իրոք էլեկտրոնային գրանցման գործընթացը, մատնահերքերով վերահսկողության գործընթացը բավականին բարձրացնում է վերահսկողության, ինչպես նաև հանրային վերահսկողության մակարդակը։ Ես կարծում եմ, որ սա է և ընդունված այն բոլոր առաջարկությունները, որ մեր շատ գործընկերներն դիմադիր դաշտում արդեն բավականին դրականորեն խոսում տեղի ունեցողի մասին և ընդունված առաջարկությունների մասին, և ցանկություն հայտնում առաջիկայում քվեարկել նաև ընտրական օրենսգրքի օգտին։ Նոր իրողություն ունենք համամասնական ընտրակարգի անցում, այո, իրականում համամասնական ընտրակարգի անցում, փակ և բաց ցուցակներով։ Երբևէ պետք չէ ոչ շփոթել և ոչ էլ փակ և բաց համամասնական ընտրակարգը ներկայացնել որպես ռեյտինգային կամ մեծամասնական ընտրակարգ, կամ խոսել տարածքներում նոր կուսակցությունների ձևավորման մասին, կամ խոսել տարածքային հեղինակությունների մասին, տեղական հեղինակությունների մասին, որ իբր քվեարկելով նրանց պահով մենք նաև ձայներ ենք ապահովում քաղաքական ուժերին։ Այո, այս նախագիծը բավականին լուրջ առաջընթաց է քաղաքական կուսակցությունների կայացման առումով, և կարծում եմ, առաջարկությունը ամբողջությամբ ընդունելի է, և չեմ կարծում, որ տեղերում, տարածքներում, մարզերում քվեարկելով նաև քաղաքացիների օգտին, թեկնածուների օգտին, դրանով մենք փորձում ենք սահմանափակել քվեարկողի կամ ընտրողի իրավունքները։ Ընդհակառակը, մենք դրանով սահմանափակում ենք այն ճանապարհը քաղաքական ուժերում տեղ գտնողների համար, ովքեր ընդամենը կարող են պատեհապաշտության առիթով կարող են ընդամենը ներկայանալ որևէ քաղաքական ուժի կողմից, պահանջելով տեղերում քվեարկել իրենց անձի օգտին, սակայն չքվեարկել տվյալ կուսակցության օգտին, որը իրենք ներկայացնում են, կամ քվեարկելով տվյալ կուսակցության օգտին, քվեարկել այլ թեկնածուի օգտին։ Սա միանշանակ ճիշտ ճանապարհ է, այն ինչ առաջարկված է մեր օրենսգրքով, այո, ցանկացած կուսակցության անդամ պետք է ձայն բերի նաև իր քաղաքական ուժին, դրանով կայունացնելով, ամրապնդելով իր քաղաքական ուժը, և սա ընդունելի է։ Կարծում եմ, որ մնացած բոլոր այն առաջարկությունները և այն մտքերը, որ այս ամբիոնից հնչեցվեցին, ամբողջությամբ կարելի է նաև քննարկել առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում, և կարծում եմ, որ դրանց մեծ մասը նույնպես կարող են տեղ գտնել մեր օրենսգրքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես Տիկին Բիշարյան համեցեք։